անընհոր եւ որդու է հոգուն սրբո ամեն ճիշտ ասեմ այս զատկի սուրբ հարության տոնի եկեղեցու падգամը շատ զարմանալի էր պարս հասարակի падգամ եկեղեցին երբեք ջանք չեր անում պատմի քրիստոսի հարության մասին ապա ուրիշ տեսակ է մոտենում մենք էլ կաշխատենք այդ օրվա կամ մի քանի օր առաջվա այդ падգամը ճիշտ է ձևի հասարակ ներկայացնենք Տերը թողին քորնի դա մարկոսի 16 գլուխն է 1-ից 8 տները ընթերցենք իրար հետ շատ հետաքրքիր է երբ շաբաթը անցավ Մարիամ Մագդաղենացին Հակոբոսի մայրը Մարիամը Սողոմեն խունկեր ծախու առին որպեսի երթանոսեն նրան Մեկ շաբթի արդու շատ կանող, երբ արևը կծաքեր, գնացին գերեզման։ Ուրեմ պատմությունը սա էր, որ շաբաթ օրը չէին կարա գնան, չէ, որտև ոչ կարային խունկ առնեին, ոչ առևտուր անեին, ոչ էլ ինչ-որ գործ անեին, և հենց շաբաթը անցավ, իսկույն վերկացան գնացին գերեզման, որպես իրենց հարգանքը, հարգանքի տուրքը, մատուցեն մեռնողին վերջի անգամ մեր եկեղեցին էլ այդ կարգը ունի ինքնահող ենք ասում գնենք հատուկ կանայք մասնավոր գնեն մեծ մասը կամ մոտիկ հարազատները այդ ննջեցյալի համար աղոթք է դանում ու իրարու ասում են քարը ով պիտի գլորի մեզ գերեզմանի դռնից նայեցին տեսան քարը գլորած է Վասնսի շատ մեծ էր քարը։ Գերեզմանից ներս մտան մի երիտասարդ տեսան, որ աջ կողմը նստել էր ճերմակ պատմության հակած ու զարհուրեցին։ Զարհուրել բառը, որ գրել են, այս սարսափից մի քիչ ներքև է, շատ է տենց վախենալու բանը։ Իրանք գերբնական մի երևույթի հանդեպ կանգնեցին, երբ որ գնում էին սովորական գերեզման։ Նա ասեց նրան, մի զարհուրեք, Հիսուս Նազովրեցուն եք փնտրում, որ խաչվեց, նա հարություն առավ, այստեղ չէ, ահա այն տեղը ուր դրեցին նրան։ Ուրեմն գնացեք, ասեք նրա աշակերտներին և Պետրոսին, թե նա ձեզնից առաջ Գալիլեա է գնում, այնտեղ պիտի գտնեք նրան, ինչպես ձեզ ասվեց։ Կանայք դողով ու ապշությամբ բռնվեցին, Ելան ու փախան գերեզմանից մարդու բան չասին, քանի որ վախենում էին։ Ուրեմն ամբողջ այդ մեծ տոնը, տիեզերական տոնը, որ ամբողջ աշխարհում 2 միլիարդից ավել քրիստոնյա տոնում է, այս տոնի մեջ եկեղեցին այս մի հատ դեպքն է կարդում։ Ինչ է ուզում ասի եկեղեցին մեզ։ Մեր հավատքը սիրելիներ, հիմնված չի, մենք ոնց ենք ազգում, մենք բոյով ենք թե կարճ, առողջ ենք, թե հիվանդ, տղա ենք, թե աղջիկ, մեր հավատքը կապնված չի, մենք լավ ենք ազգում, թե վատ, մեր հավատքը հիմնված է սոսկ դեպքերի վրա։ Ու պատկերացրա ես կանանց հետ, ես ու դու էլ ենք գնացել գերեզման, գնացել ենք, Եվ առաջի ծանր բանը սա է, մենք տեսանք, մեզ պատմեցին, որ հսկա քար են գլորել, ով պիտի հանի, գնմեն տենմեն քարը գլորած, մտնում են գերեզման, որ դիակը տեսնեն, հա, ինչ են տեսնում, մի հատ սպիտակ շորերով մարդ և զարհուրում են, որտև սովորական մարդ չի, մենք չգիտենք, երբեմն Աստծո ներկայությունը մեզ մոտ զգալի ալնում, բոլորը զարհուրում ենք. Վախենում ենք այդ ներկայությունից։ Եվ հիմա այս պատգամը շատ հստակ է։ Մի զարհուրեք, Հիսուս Նազովրեցուն եք փնտրում, նա, որ խաչվեց, նա հարություն առավ, այստեղ չէ։ Ահա այն տեղը, որ նրան դրել են։ Ուրեմն գնացեք, ասեք նրա աշակերտներին և Պետրոսին, թե ահա ձեզնից առաջ Գալիլեա է գնում, Այնտեղ պիտի տեսնեք նրանց, ինչպես ձեզ ասեց, կանայք դողով ու ապշությամբ բռնելով ելան փախան գերեզմանից, և այդ բանը մարդու չասեցին, որովհետև
վախենում էին։ Շատ կարևոր մի բան կա։ Ուրեմն մեր հավատքը քրիստոնեությունը հիմնված է ոչ թե զգացմունքների, ոչ թե ինչ-որ ներշնչումների, ապա կատարված հավիտենական կատարված ճշմարի դեպքերի վրա։ Հիշում եք Հիսուսի ծնունդը, հիշում եք, չէ՞։ Երբ որ այդ մոգերը եկան, ասեցին Երուսաղեմում, որտեղ է Հիսուսը, ամբողջ քաղաքը խառնվեց, ամբողջ Հրեաստանը գիտեր, որ Հիսուսը պիտի ծնվի, և քննեցին ու վախեցան, ամբողջ քաղաքը խառնաշփոթի մատնվեց, և Հիսուսի ծնունդը դեպք էր, իրադարձություն։ Ես կհավատամ, թե չեմ հավատա, դա հեչ կապ չունի։ Ճիշտ էսօր մենք ծանոթանում ենք Հիսուսի հարությանը։ Հիսուսի հարությունը իրադարձություն է, դեպք, կատարված դեպք Երուսաղեմի մոտ մի քարայրում։ Ուրեմն Հիսուսի հարությունը այս դեպքի հիման վրա է, որ մենք գիտենք։ Եվ հիմա հաջորդ հարցը մեզ հետաքրքրում է. ի՞նչ է տալիս այդ դեպքը մեզ։ Մենք չենք ուզում ասենք, որ աստվածպաշտությունը ամեն բան ուտիլիտար է, օգտակարապաշտություն է, ինձ-ինչ օգուտ, ինձ-ինչ քյար, ոնց որ այսօր մտածում են ժողովուրդը, ապա մենք պիտի հստակեցնենք, որ Հիսուսի հարությունը կոնկրետ մի քանի բան ասեմ, որպեսզի հետագայում մանրամասը կխոսենք սրա մասին։ Ինչ է տալիս մեզ Քրիստոսի հարությունը։ Եթե Քրիստոսը հարություն է առել, դա դեպք է։ Այդ դեպքը մեզ տալիս է մեղքերի թողություն։ Ուրեմն եթե մենք այս դեպքին վստահում ենք, հավատում ենք այս դեպքին, այս դեպքից վերցնում ենք մենք, որ մանկությունից մինչև հիմա մեր կատարած բոլոր մեղքերը, ուշադիր լսենք, հիշած թե չհիշած, կամա թե ակամա, գիտությամբ թե անգիտությամբ գործած բոլոր մեղքերը ներվում են, փառք Աստծո։ Ես պատկերացրեցինք։ Երկրորդ, ինչ է նշանակում Քրիստոս հարյավի մերելոց։ Ես ողջունում եմ Քրիստոսի հարությունը, չէ՞։ Ինչ կարատա դա ինձ։ Դա կարատա ինձ զորություն, ուշ, որ ես մեղքին, սատանային ու աշխարհին հաղթեմ, փառք Աստծո։ Ուրեմն եթե քրիստոնյաներ եք հանդիպում, ովքեր հենց կասկածում են իրենց մեղքերը ներված է թե չէ, ուրեմն այս մարդկանց համար Քրիստոսը հարություն չի առել։ Մենք պետք է բարի լուր հաղորդենք նրանց, ասենք սիրելիս, իմացի որ Քրիստոս հարյավ իմերելոց։ Ուրեմն այդ հարության գաղափարը մենակ մտքի մեջ է, չի իջել սրտի մեջ։ Հիմա կտեսնենք այդ բանը, որ շատ էական է մեր բոլորի կյանքում։ Տեսեք ինչ են ասում, այս հրեշտակը, որ հանդիպում է գերեզմանում, սրանց ասում է, այստեղ էր դրված Քրիստոսի մարմինը, այստեղ չի, ինքը ողջ է, ինքը կենդանի է, այսինքն ի՞նչ է նշանակում, գիտես, սա շատ լուրջ պատգամ է։ Այսինքն այդ մարդկանց ասում է, դուք եկել եք դիակ գտնելու և դիակի համար աղոտ քանելու, Հիսուսը ողջ է, դուք պետք է այդ ողջ եղոց Հիսուսին ծանոթանաք։ Իմ որ անունը դրել են, Զաքսի վարիչը անունս դրել, ինքը Համլետին ճանաչել է, Շեքսպիրի գրած Համլետին, հա՞։ Եվ այդ անունից ոգևորվելով հորս ասել է, արի քո տղու անունը Համլետ տնենք։ Ինքը ճանաչել է մի հատ թղթի կամ վեպի կամ պիեսի հերոսի։ Քրիստոնեությունը գրքի, Քրիստոսը գրքային հերոս չի։ Մենք անձամբ բոլորս պիտի ճանաչենք Քրիստոսին։ Ես կարճ հիշեցնեմ իմ դարձը,
Եթե ես դարձե եկա, ծուկե եկա, Հիսուսին մեղա եկա, եւ Քրիստոսին ընդունեցի իմ Տեր ու Փրկիչ, ընդունեցի որ հարություն առե, Քրիստոս եկավ մեջս, ու իմ կյանքը փոխեց. Ես անձամբ ճանաչեցի Հիսուսին, փոքր անմիջական ծանոթություն, բայց կենսական ծանոթություն, որովհետեւ էությունս ամբողջ էությունս փոխվեց Փառք Աստծո. Հաջորդը, մեր շրջապատում մարդիկ կան, որ մեզնից լավ հիշողություն ունեն, մեզնից շատ են կարդացել ավետարանը, նրանք Հիսուսի մասին լիքը գիտելիք ունեն, հա՞, այդ ինչի քրիստոնեությունը, ի՞նչ կապ չունի քրիստոնեությանը, քրիստոնեությունը, Քրիստոսը սիրում է, որ մարդիկ գիտելիք ունենան Աստվածաշնչից, իր մասին տեղեկություն ունենան, բայց նրանք պետք է նրանց բոլորին հանդիպել Հիսուսի հետ, Հիսուսի հետ անմիջական հանդիպում ունենալ, սա մեր կյանքի կարևոր մի հատվածն է։ Մի հատ ձև ասեմ ձեզ, օրինակ ես հաղորդություն վերցրինք, չէ՞ մեծ մասս, եկեղեցին նրանց, ովքեր ես շաբաթ կամ կիրակի հաղորդություն չեն վերցրել, եկեղեցին ասում է, կրկնա զատիկա, չէ՞, այդ գոնե այդ ժամանակ վերցրեք, ճիշտ է։ Ուրեմն, երբ որ ես գնում եմ հաղորդության, ես նայում եմ այդ հաղորդությանը, բերանս բացում եմ, որ ուտեմ, ու չեմ հավատում, որ դա Հիսուսն է, ես Հիսուսի հետ չեմ հանդիպում, ես ինչ եմ անում, ես հաց ու գինի եմ ուտում, Հիսուսի հետ հանդիպել է էսա որ, երբ որ ես գնում եմ հաղորդության, գոնե սրտներիս մեջ մի քիչ հավատանք, որ դա Հիսուսն է, եւ մեր կյանքը կփոխվի, Տերը թող ողորմություն անի, երբեք չմոռանաք, ուրեմն Քրիստոսին հանդիպելը կարևոր մի հատ հանգամանք է, բայց սա քրիստոնեության շատ փոքրիկ մասն է, ի՞նչ է եղել, գիտես, դու ճանաչես Քրիստոսին, ես շատ կարևոր բան է, օրինակ մարդիկ ո՞նց ալնում էսօր կինոներում նայում են, մի հատ տղա, մի հատ աղջկա է հանդիպում, իրար հանդիպում են, լավ շորեր են հագնում, բան են անում, ջանջան են անում, ամուսնանում են, իրար մասին որոշ բաներ գիտեն, բայց իրար չեն ճանաչում, չգիտեն որ դաժան մեկը նա, մեր քույրերից մեկը գնացել էր նախորոք, այդ մարդը մեծահասակ էր, բավականին 40-45 տարեկան, այդ մարդը իրան նկարն էր ուղարկեց, իրան նկարը, վերջը ամուսնացել էին, ասում է, այդ մարդը ֆաշիստ էր, ինձ ասում էր, վարակույրը հանգարճ չբացես, կարող է վարակույրը ցերեկը դրսից մեկը անցնի նրան նայես, հիվանդ մարդ է, ուրեմն նրա մասին գիտելիք ուներ, նրան ճանաչում էր, նրա մասին ահագին բան գիտեր, կենսագրությունը գիտեր, հա, բայց նրան հետ ծանոթություն, մտերմություն, ճանաչողություն չուներ, Տերը մեր կյանքի մեջ Քրիստոսը ճանաչելու շնորք անի, Քրիստոսին ամենալավ ճանաչելը Աստվածաշունչը հավատքով կարդալը ու սերտելն է, Տերը թող մեզ առաջնորդի։ Հետաքրքիր մի հատ բան էլ ասեմ այս պատմության մեջ, ասում ես կանայք գնացին, ասեցին, նրանք մի մասը հավատացին, մի մասը չէ, խենթ խոսքեր գտան, չէ, այս կանաց պատմությունը, այս կանայք կոչվում են յուղաբեր կանայք, այսինքն յուղը տարան, որ Քրիստոսի մարմինը օծեն, ինչի էստեղ ոչ մի հիշատակություն չկա սատանայի մասին, ես շատ մտածեցի, օրինակ չի գրած չարն եկավ, նրանց խանգարեց, որ Քրիստոսին չճանաչեն, ես ձեզ անկեղծ ասում եմ, աշխարհում հլը չի եղել մի հատ մարդ, որ անկեղծ ուզենա Աստծուն ճանաչի, չարը խանգարի, ես հաղորդակցության մեջ, երբ որ մարդը ուզում Աստծուն անկեղծ մոտենա, հա,
չարը գործ չունի անելու, ոչ մի բան չի կարա անել։ Տերը ես մտքերը մեզ հստակեցնի, որպեսի չլինի ծուրու մուր քայլենք, ծուրտիկ մուրտիկ ընթանանք, ապա հստակ պատկերացնենք, որ մեր եւ Աստծո միջև չարը ոչ մի իշխանություն, զորություն, մոտիկություն, քայքայիչ գործ չի կարա անի, մնում ենք մենք ու Աստված։ Այո։ Այս գիտելիքները ինչի են մեզ կարևոր։ Որպեսի մենք չլինի մեր միտքը խեղվի, խեղաթյուրվի, մեր միտքը տարբեր մի ընթացք ստանա։ Այս պատգամի մեջ մի սքանչելի պատգամ կա։ Ասմա հրեշտակը ասմա գնացեք, իմ աշակերտներին ասեք, չմոռանաք Պետրոսին էլ ասեք։ Ես ձեզ մի հատ գաղտնիք ասեմ, այստեղի գաղտնիքը։ Աշակերտները թողե Հիսուսին փախել էին։ Սա համարյա ուրացման նման էր, բայց ուրացում չէր։ Պետրոսը պաշտոնապես մարդկանց մոտ 3 անգամ ուրացավ տիրոջը։ Եվ Պետրոսը նեղությունների մեջ էր։ Ավետարանը մեզ էստեղ հայտնի սովորացնում է, քույրեր ջան, եղբայրներ ջան, հեչ մի վախենք, ձեր նեղությունների ժամանակ, ձեր դժվարությունների պահին, Քրիստոսը անձամբ ձեզ հիշում է, անձամբ ձեր հետ մտերիմ է և անձամբ Քրիստոսը ուզում է ձեզ օգտակար լինի ձեր ամենադժվար, ամենածանր պարագաներում։ Փառք Աստծո, ի՞նչ մեծ ողորմություն է։ Ես Հիսուսին ուրացել եմ, բայց հրեշտակը, Հիսուսը հրեշտակի միջոցով հատուկ պատգամ է տալի, ասում է գնացեք Համլետին ասեք, Տերը Թոմես զորացնի, հա՞։ Երբ որ մենք պարտվում ենք, երբ որ մենք ընկնում ենք, երբ որ մենք սատանայից պարտվում ենք, երբ որ մեղքից հաղթվում ենք, իմանանք, որ Քրիստոսը գուրգուրալիս սպասում է, որ իրան կանչենք, նա մեզ չի թողնում փառք տիրոջը։ Այս բանը շատ կարևոր է մեր հոգևոր կյանքի զարգացման համար։ Ես չեմ ուզում այդպես երկար քարոզը լինի, բայց ուզում եմ այս բանը, այս պատգամը մի հատ ամփոփենք մի հետաքրքիր պատմությունով։ Այս ռուսները մենք ինչ ենք ասում, ասում ենք Քրիստոս հարյավ իմեռելոս, չէ՞։ Ռուսներն ասում են Քրիստոս վասկրես, Վայստինը վասկրես, իրոք հարություն առեմ։ Եվ ռևալյուցիայից հետո Ռուսաստան, երբ որ տեղափոխում են Մոսկվա, Ռուսաստանում, կոմունիստական Ռուսաստանում լուս ժողկոմատը ելնում է Լունաչարսկի անունով մի հատ բոլշևիկ։ Ամբողջ ժողովրդի զատկի օրը հավաքում են, այս Լունաչարսկին ճառը ասում մի ժամ։ Մի հատ է քահանա ելնում, քյոսա, 5-6 հատ մազ մորուքին, ասում են դու պդի խոսաս, կարճ կխոսաս, իսկ քահանա բեմա բարձանում, գալիս են կողքը կանգնում, հասկացա՞ր, կարճ, 5 րոպե, չասում ես 5 րոպե բան չունեմ ասելու, շատ կարճ, եսի ասում է Քրիստոս վասկրես, ես սաղ ժորդն ասում է Վայստինը վասկրես, ասում է էլ ինչ ասեմ պրծա։ Մենք ուրեմն շատ կարևոր է այս փաստը, քրիստոնեությունը հիմնված չի զգացմունքների վրա։ Ես ինչը տեսիլ կա տեսնում, ես չեմ տենում, են ինչը երազա տենում, ես չեմ տեսնում, են մեկը պատգամ առնում Աստծոց, ես այդ ձևի չեմ, ես Աստծո խոսքով եմ պատգամ առնում, ամեն մեկս տարբեր ենք, որովհետև Քրիստոսի մարմնի տարբեր անդամներն ենք, բայց մեր բոլորի հավատքը հիմնված է դեպքի իրադարձության վրա, հա՞։ Հլը ասեմ տեսնեմ կարող ա հետ հիշեք այդ դեպքը, Քրիստոս հարյավ իմեռելոս, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Ուրեմն մեր ամբողջ հավատքի կյանքը հիմնված է ոչ թե մեր զգացմունքների վրա, որոնք փոփոխական են,
Մեր զգացմունքները անցողիկ են։ Ես այսօր լավ եմ ազգում, վաղը վատ կզգամ։ Ես այսօր հարուստ եմ, վաղը աղքատ կլնեմ։ Ես այսօր առողջ եմ, վաղը հիվանդ կլնեմ, հա՞։ Մի քանի տարի առաջ ես ինչ ջահել եմ ազգում, հիմա բիձա եմ ազգում։ Սրանք փոփոխական բաներ են, բայց մեր հավատքը հիմնված է դեպքի, փաստի, իրողության վրա, եւ այդ իրողությունը քրիստոնյաներին ոգեշնչում է։ Այդ իրողությունը ո՞րն է։ Քրիստոս հարյավ իմերելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Հա, պատկերացրինք, հիմա վերջին քայլն էլ ասենք, ուրեմն այս հարության զորությունը շատ կարևոր մի բան է։ Մեր տունը սառնարան կար, հիմա էլ կա։ Այս սառնարանը ինչ ան, մենք չի տակ հասնում։ Դու մի ասա, սառնարանը անջատել ենք։ Իրա աշխատելը գալիս էր կենտրոնից, ուրեմն այդ հոսանքը գալիս էր, հասնում էր մեր տուն, հա՞, գալիս էր մտնում այդ սառնարանի մեջ, որ սառնարանը աշխատացնի։ Դու ինչքան ուզում ես այդ սառնարանը մաքրի, պլպլցրա, ինչ ուզում ես արա, չի աշխատի, որտեվ իրա սնուցում ա պետք։ Այս Քրիստոսի հարության զորությունը, սիրելներ, մեզ ուժ ա տալի, մեզ զորություն ա տալի, որպեսզի այս աշխարհում մենք կարողանանք մեղքի հանդեպ հաղթել։ Օրինակ, մի հատ օրինակ պատմեմ ու ավարտենք։ Օրինակ, Աստված ասում է մեզ, ասում է գնա, էլ մեղք մի գործի, հրամանա։ Հիմա գիտես ինչ, խոսքի ձևեր կա, օրինակ ես ասում եմ, Մանե, խնդրում եմ քարոզի ժամանակ քարոզիչին նայի։ Ես սա ի՞նչ ա, խնդրում։ Կամ պատմություն, Մանեն շատ ա սիրում քարոզի գա, ես ի՞նչ ա, պատմություն ա, բայց ես կարամ հրամանը անեմ, չէ, հլը մի հատ ուղիղ նստի, ասեց հորձորական խոսք, էսի կոչում ա հրաման։ Հիմա Հիսուսը մեզ հրամայում ա, տեսեք ինչ ասում բոլորիս, ասում ա, գնացեք, էլ մեղ մի գործեք։ Աստված մենակ չի ասում, մեզ հոսանքին ա միացնում, զորություն ա տալի մեղ չգործելու, եւ այդ զորությունը Քրիստոսի հարության զորությունն ա։ Դրա համար մենք, որ ասում ենք, փաստի վրա է հիմնված մեր ունեցած զորությունը, մենք հաշվի ենք առնում, որ բոլորս այդ զորությունը ունենք, որտեղ այդ զորությունը իմ մեջ չկա, հավատքով ես ստանում եմ կատարված դեպքից, կատարված իրողությունից, պատմականորեն եղած ու վերջացած իրողությունից, որը Քրիստոսի հարության զորությունն է։ Պատկերացրիք, դրա համար, երբ որ մենք ասում ենք աշխարհի ամենամեծ դեպքը, մենք ասում ենք Քրիստոս հարյավ իմերելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի, մենք ինչ ենք ասում, ասում ենք արդեն եղել պրծելա, սա կատարված դեպքա, որ ես ուժ ունեմ, զորություն ունեմ։ Մի դեպք էլ պատմեմ ձեզ, շատ նշանավոր դեպքա, երբ որ Հիսուսը մահանում էր, չգիտեմ, տենց ա եղել, որ ես ընդհանրապես մեռելի դիակի մոտ չեմ եղել, բայց երբ որ դարձի եկա, ինքան տեղեր էի գնում, մեռելների գլխին կանգնում, աղոտք էին կանում, հիշում եք էլի, ահագին մարդ կարող ա հիշի, եւ կիսամեռ, այսինքն հոգին տվող մարդկանց գնում, աղոտք էին կանում, որ հոգիները հեշտան, վերջը։ Շատ տենց մահամերց հիվանդների ենք այցելում, այս այցելությունների ժամանակ մի բան միշտ հիշում էի, ումեր որ Հիսուսը խաչի վրա մեռնում էր, հիշում եք, կողքը երկու ավազակ կային, չէ,
պատկերացնում եք դուք դրանց վիճակը, մի քանի ժոպե հետո մեռնելու են։ Ես ավազակը շուրա գալի Հիսուսին ասում, այն մեկը հայհոյում էր, հիշում եք, այն մեկը շուրա գալի ասում, Տեր, հիշի ինձ քո թագավորության մեջ, չոլող մանա։ Հիսուսն ինչ ասում, հլը լսի, ասում է ես որ իմ հետ թագավորության մեջ կլնես։ Հիսուսը չէ ասում, աղբեր, խոտենց հեշտ բան չի, դու պտի գնաս, ճաղացի քար քաշես, ունեցածդ աղքատների տաս, ինչ ունեցած այն մարդ մարդուն, խաչել են, մեռնում է, ոչ մի բան չունի, մեջը կյանքի մի բան կա, արյուն են էլ թափում է, չէ՞։ Սա աստվածային շնորի ու զորության մի ապացույց է, նույնիսկ պահացող մարդուն աստված կարա մի վարկյանում մեծ զորություն շնորի, ինչի համար, ոտև Քրիստոս հարյավ իմերելոց։ Ուրեմն, ի՞նչ է դուրս գալի, դուրս է գալի, երբ որ ես աստվածաշնչը սիրում եմ ու կարդում եմ, աստվածաշնչի մեջ ի՞նչ է գրած, ասում է Զաքարյան Համլետ, գնա աշխարհում ավետարանը քարոզի, հենց գնաս, ես քո հետ եմ լինելու մինչև աշխարհի ավարտը, հա՞, տենց է գրած, սխալ եմ հասկացե թե չի, ուրեմն այդ աստված ինձ զորություն է տալու, այդ զորությունը կախված չի ինձանից, այդ զորությունը կախված է որ դեպքից, իրադարձությունից, եւ այդ իրադարձությունը պարզ հստակ աստվածաշնչում գրած է, Քրիստոս հարյավ իմերելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Ուրեմն, երբ որ ես Աստծո կամքն եմ ուզում կատարեմ, Աստված լրացուցիչ հսկա մի զորություն է տալիս ինձ, և սա անչափելի զորությունը։ Վերջացնելուց մի բան պատմեմ ձեզ, աշխարհում շատ ուժեր կա, գիտեք, այդ Նյուտոնը մի օր նստած մտածում է, ջահել տղա ալնամ, տենց, տեն մա խնձորը ծառից ընկավ, ո՞ մարդ ասում է, խի ընկավ, խի չի բարձրանում, խի է ուղիղ գնում, մեզ էլ այս երկրագունդը ձգում, ուսեց աշխարհում հայտնաբերեց, որտեղ Աստծուն շատ մոտիկ մարդ է եղել, հայտնաբերեց տիեզերական ձգողականության օրենքը։ Բայց տեսեք, մեզ թվում է երկրագունդը մենակ ձգում է, չէ, բայց 88-ը թվին երկրագունդը մեզ ցույց տվեց, որ նաև քանդում է, հիշում եք Գյումրիի երկրաշարժը, հետո Թուրքիայում եղավ, այս վերջերս տարբեր տեղեր հսկա երկրաշարժեր եղան, ամբողջ շինություններ հողին հավասարեցին, աշխարհում, աշխարհում ինչ զորություններ կա, մենք տերում ենք կայծակի ուժը, մի օր Զեյթուն աղոտք էինք անում, կայծակը գմբ խփեց ցեմենտին, ու մենք տեսանք, ճտոց է, բամփոց եկավ, զորություններ են, չէ, տեսեք, ձունը, զորությունը, ասեց ես հայերը, այ մարդ, իսքան առատ միրք եմ տալի, տարտնջում են, անցյալ տարի ժուր տասմիր, ես ինչա ծիրան է, ինքան շատա չգիտենք ինչ անեն, հավատա աշխարհում սենց քիչ մարդ կճարես, համարդ կամպոտ արեք, սոկ արեք, եսի մինչ արեք, չիր սարքեք, հա, 10 տարի կմնակ ուտեք, եսի շատ վատ բաներ է, ժողովուրդ ջան, ես տարի ինչ եղավ, ծաղիկն եկավ, ծաղկեց, 4 կողմից ձունը դրեց, տեսակ ինչ աստիճան, 40-ից 50 սանտիմետր, աստված ասեց, Երանի հայ ժողովուրդը մեղագա, եկող տարի էլի ձունը չմցնեմ, քշեմ, ես խեմ պատմում, որ մենք փաստերը չենք կարա արհամարենք, և աստծո մոտ էլ փաստերը չեն արհամարվում, երբ որ աստված ուզում է օրհնի, մեզ օրհնում է, բայց աստված օրենքներով է օրհնում, և աստված խնայում է մեզ, ողորմածը,
Միշտ հիշեք շփոթված Տիրոջը ուրացած Պետրոսին Աստված Աստվածաշնչով պատգամ է տալի Գնացեք ասեք իմ աշակերտներին մասնավոր Պետրոսին ես գնում եմ Գալիլեա ես նրանց հետ եմ լինելու Տերը թողես պատգամը անկեղծ սրտով մեր կյանքի մեջ իրագործվի եւ մեր կյանքում ինքը փառավորվի ամեն